Բարև ձեզ բարեկամներ, ուրախ եմ ողջունելու մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր իսկապես ամեն օր սպասում են Բաց TV նոր հաղորդումներին։ Այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք մեր ծրագրի վաղեմի բարեկամին, ձեզ քաջածանոց հայտնի քաղաքագետ, ազգային ժողովրդավարական բևեռը ներկայացնող միանձնավորության, ով նաև չմոռանամ ամեն անգամ հիշեցնեմ, Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ գերազոր դեսպան է Արա Պապյանն է մեզ հյուրընկալվել, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ հետաքրքիր օրեր ենք ապրում, պարոն Պապյան, դե չեմ խոսում անկախության 30-րդ տարելից, այն վերջին զարգացումները, ինչը շատ կարևոր են եւ բնական է խոսենք նաեւ Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցած Պետդումայի հերթական ընտրությունների մասին, ինչը ի տարբերություն նախորդների ասում են, թե մի քայլ առաջ էր, բայց դուք կասեք, թե առաջ էր, թե հետ իրականում։ Մի խոսքով թեմաները շատ են, ասելիքը նույնպես, սկսենք Պետդումայից։ Սկսենք, իհարկե մեզ համար Ռուսաստանում ընտրությունները կարևոր են, որովհետև Ռուսաստանը մեծ ազդեցություն ունեցող երկիր է տարածաշրջանի վրա, բացի այդ մեր հարևան թշնամիների հետ սերտ հարաբերություններ ունի։ Իհարկե իրենց որոշելիքն է առաջընթաց էր թե ոչ, բայց դեստեյցիան առանձնապես բան չփոխվեց, որտեղ Իդինա Ռոսիան, այսինքն Պուտինի կուսակցությունը հաղթեց, արդեն մոտավորապես ասում են 47%-ի չափ ձայն ունի, երկրորդը կոմունիստները, երրորդը Ժիրնովսկու LDPR-ը, ըստ էության այս երեքն են որոշում, թեև այս անգամ 5 կուսակցություն է անցել։ Ես չեմ կարծում առանձնապես մի բան կփոխվի այդ քաղաքականության մեջ, ավելի փոփոխությունները կարող են լինել բնական ճանապարհով, զուտ այն առումով, որ նաև ըստ լուրերի Պուտինի առողջությունը ավելի վատ է, բայց գիտեք, այդ խոսակցությունների առողջության մասին արդեն գրեթե 2 տարի է գնում, ընթանում է, այնպես որ ամեն պարագային մենք պիտի, ինչպես բազմաթիվ անգամներ առիթներ ունեցել ենք այստեղ ասելու, հաշվի առնենք, որ պիտի բազմազան լինի մեր քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը, մենք մշտապես հանդես են գալիս սերտ հարաբերությունների օգտին նաև արևմուտքի հետ, դա պիտի փորձենք ընդլայնել։ Սա է, որ մեզ առաջիկայում կարծում եմ պիտի իրականացնենք։ Դե իհարկե մեր խոսակցության կարևոր թեմաներից մեկն էլ Կապան-Գորիս ճանապարհի հետ կապված պատմություններն են, մեր ոչ բարեկամ երկրի Ադրբեջանի հետ զարգացող հարաբերությունները, ասում են, որ նախորդին անկախության տոնի հանդիպել են Մոսկվայում Հայաստանի Ադրբեջանի պատվիրակները, թե ինչ է նրանց հաջողվել պայմանավորվել, այդքան պարզ չեն ասում, բայց մի բան պարզ է, որ իբր Ռուսաստանը խոստացել է, որ ինքը կֆինանսավորի Կապան-Տաթև ճանապարհի շինարարությունը, սա արդեն հուշում է այն մասին, որ մենք պիտի ձեռք քաշենք Գորիս-Կապան ճանապարհից մշտապես օգտվելու տարբերակից։ Այստեղ լրջագույն մի քանի հարց կա, որի մասին էլ ենք խոսել։ Նախ առաջինը այդպես էլ չհստակեցվեց այն իրավական հիմքը, ինչի հիման վրա պիտի այդ սահմանանշումը իրականացվի։ Չի կարելի ապրիորի ընկալել, որ սովետական վարչական սահմանները դրանք միջպետական սահմանների հիմք են, առավել ևս այստեղ բազմազան քարտեզներ գոյություն ունեն եւ տարբեր են։ Մյուս կողմից, եթե մինչեւ իսկ ընդունենք, որ այդ ճանապարհը կրկնում եմ, եթե ենթադրենք, որ դա Ադրբեջանի տարածքում է, այնուհանդերձ հրադադարից հետո նման խնդիրներ չպետք է առաջանային, բայց Ադրբեջանը իրականացնում է իր քաղաքականությունը ճնշում բանեցնելու Հայաստանի վրա եւ հասկանալի է, չէ, որ սա որոշակի վախի մթնոլորտ է ստեղծում եւ շատ մարդիկ խուսափելու են այդ ճանապարհով գնալու։ Եթե Ռուսաստանը կֆինանսավորի այդ լրացուցիչ ճանապարհը, ողջունելի է, բայց այստեղ շատ ավելի կարևոր է սկզբունքային հարցը։ Ես կարծում եմ Ռուսաստանը որպես մեր ստրատեգիական դաշնակից պիտի հստակեցնի մի շարք հարցեր, կրկնում եմ, ամենից կարևորը այդ իրավական հիմքն է, որի վրա, որտեղ գոնե ինձ համար ակնհայտ է, եւ դա հենց ադրբեջանական կողմը եւս իր պետականության վերականգնման մասին սահմանադրական ակտով հայտարարել է, որ
Ադրբեջանը հրաժարվել է սովետական իրավապայմանագրային իրավաքաղաքական ժառանգությունից եւ հրաժարվելով դրանից հիշենք 91 թվականի երկու անգամ չի կարող այսօր ապավինել ինչ որ անհայտ քարտեզների, բայց ունենք այն ինչ որ ունենք, կարծում եմ մեր իշխանությունները հիմա գնում են այսպես ասած ապաշրջափակման ըստ իրենց, բայց եթե մենք ընդունում ենք սովետական քարտեզները որպես հիմք, ցավոք սրտի սա ոչ թե ապաշրջափակում կլինի, այլ ընդհակառակը, որտեղ այդտեղ խնդիրներ առաջանալու անկլավների հետ կապված եւ այլն։ Գիտեք, ես սովետական շրջանի որոշ շինարար մասնագետների հետ խոսեցի, այնտեղ իրենք շատ կարևոր հանգամանք են նշում, որ անգամ ՍՍՀ տարիներին, երբ որ ճանապարհ էր կառուցում, լինում էր հողհատկացում։ Բնական է, չէ, առանց դրա չէին կարող հողհատկացում եւ այլն։ Եթե մինչեւ իսկ այդ տարածքը լիներ Ադրբեջանի տարածք, նշանակում է Ադրբեջանը պիտի հողհատկացում աներ Հայաստանի Հանրապետության, այսինքն դա կամ պիտի տար, կամ պիտի փոխարինակեր, կամ պիտի ինչ-որ հատուցումներ ստանար ֆինանսների ձևով։ Այսօր խնդիրը առաջանում, որ նաև բացահայտված չեն այդ մանրամասները, այդ ամբողջ փաթեթը իրավական, այսինքն 3 աստիճանի փաթեթի խնդիր կա, առաջի աստիճանը որն է իրավական հիմքը, որտեղ դա կարող է առաջի հանրապետության ժառանգության արսնա, երկրորդ աստիճանը այն է, որ ժամանակահատվածն ենք մենք համարում սովետական շրջան եւ սովետական քարտեզներ, եւ երրորդ մակարդակն է, եթե մինչեւ իսկ դա Ադրբեջանը, ապա արդյոք տեղի չի ունեցել տարածքների փոխանակում եւ հողհատկացումներ Հայաստանի Հանրապետությանը։ Հասկանալի է, բայց մի բան իհարկե, ինչպես դուք ասեցիք, ուրախալի է, որ եթե Ռուսաստանը փորձելու է ֆինանսավորի, կապան Տաթև ճանապարհը դա իհարկե ված չի։ Այո, բայց տեսնենք դրա դիմաց ինչ է ուզելու։ Գիտեք, չէ, հայտնի ասացվածքը ասում է, ծերի պանիրը թակարդում է լինում, էլի։ Ուզում եք ասեք, դեռ պարզ չի, թե ինչ թակարդային վիճակում ենք հայտնվել։ Իհարկե պարզ չի նախ դա ինչի համար, դրա դիմաց ինչա, որտեղ մենք տեսել ենք Ռուսաստանը բազմաթիվ անգամներ ինչ որ բաներ ֆինանսավորել է, հետո դրա դիմաց ինքը շատ ավելի է վերցրել։ Այսինքն 100 միլիոն դոլարի դիմաց ինքը 5 մեծ ձեռնարկություն վերցրեց Հայաստան շատ ավելի, որոնց շուկայական գինը շատ ավելի էր եւ այլն։ Եթե հիմա պիտի ֆինանսավորել դեռևս կարող է վարկավորում լինի, այսինքն վարկ եթե տրամադրում ես եւս ֆինանսավորում։ Չէ, եւ նշվեց, որ այդ ճանապարհը պիտի վերահսկեն ռուս խաղաղապահները։ Առավել եւս դա նշանակում է Հայաստանի ինքնիշխանության որոշակի էլի սահմանափակում եւ հաշվի առնելով այն, որ այսօր գնում ընդհանրապես Սյունիքի նկատմամբ ռուսական ազդեցության մեծացումը եւ այսպես ասած Սյունիքի արցախացումը դա շատ վտանգավոր տարեր ունի իր մեջ։ Դե պարզ է, բնական է, որ Արցախի կարգավիճակի հարցը չի լուծում ոչ մի կերպ վերջնականապես։ Այո, հաղորդագրություն եղավ մի տեսակ, այսպես հպարտությամբ ասեցին, որ ինչ-որ պայմանավորվածություններ են եղել, որի մեջ Արցախի կարգավիճակի հարցը չի շփվել, կարծես թե դա լավ բան է։ Դա Ադրբեջանին է ցերտալի այդ հարցը չհստակեցնել, որտեվ այսօր դե ֆակտո ինքն է վերահսկում եւ եղել են բազմաթիվ հայտարարություններ թվում նաեւ Պուտինի կողմից, որ Արցախը Ադրբեջանն է, հետեւաբար եթե որևէ ձևով դա չի ամրագրվում, թեկուզ եւ այն ձևով, որ վերադարձ Մինսկի խմբի երանախագահների ձևաչափ քննարկման, դա նշանակում է գնալով հավանականությունը, որ կարողանանք վերադարձնել այլ ձևաչափ մեջ դժվարանում է։ Դե իհարկե, հասկանալի է, մեր իշխանությունների կրավորական պահվածքը այս հարցում իհարկե մտորումների տեղիք է տալիս։ Ես կուզենայի, որ մենք խոսենք նաև երկրի ղեկավարի վարչապետի վերջին 2 այցերի մասին, Թբիլիսի եւ Բաթում կատարած այդ այցերը, ինչու էին դրանք կարևոր։ Դա մեկ այցի շրջանակում էր, իհարկե Վրաստանի հետ հարաբերությունները խիստ կարևոր են մեզ համար եւ դա տեղի է ունեցել ըստ էության այսպես կոչված ապաշրջափակման ձևաչափի մեջ, այնտեղ քննարկումները դրա հետ կապված եղել, բայց նաև Բաթումի այցը։ Բաթումի այցի վերաբերյալ քիչ հաղորդագրություն եղավ, թեև պաշտոնապես հայտարարվեց, որ նա եղել է, ըստ ոչ պաշտոնական հաղորդումների, որը իշխանությունը հերքում է, բայց կան մի շարք աղբյուրներ, որ դրա մասին պնդում են, Բաթումում տեղի ունեցել հանդիպում Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի ներկայացուցիչների հետ, Թուրքիայի կողմից եղել է տրանսպորտի նախարարը, Ադրբեջանի կողմից եղել է կառավարության աշխատակազմի ղեկավարը,
Ռուսաստանի կողմից փոխարտգործնախարարը, Հայաստանի կողմից դե վարչապետն ա եղել, որտեղ քննարկվել է հենց այդ տրանսպորտների եւ միջանցքների հարցը։ Բայց նորից եմ կրկնում, սա ոչ պաշտոնական տեղեկություններ են, իշխանությունը հերքում է, ասում է պարզապես Բաթում, այսպես Զուգադիպեց այցելություններ բան, բայց եթե վարչապետը գնացել է Բաթում, Թբիլիսիից, դա նշանակում է ինչ որ կարևոր մի հանգամանք է եղել, այստեղ խիստ կասկած արդյոք նոր Բաթումի պայմանագիր չի պատրաստվում։ Աչքը տեսածից է։ Այո։ Մի խոսքով մեզ հետաքրքիր զարգացումներ են այս ոլորտում սպասում։ Իհարկե, միշտ հետաքրքիր է, պարզապես այս հետաքրքիրները ինչքան դրական եւ ինչքան բացասական ազդեցություն կունենան, սա է կարևորը, որովհետեւ որևէ մեկը իհարկե դեմ չէ հարևանների հետ բնականon հարաբերություններին եւ դրա փորձերը միջալոց արվել այն 90-ականների սկզբից, շատերը գիտեք, այսօր այնպես են ներկայացնում, կարծեք թե որևէ մեկը երբևէ փորձ չի արել հարցը կարգավորել, այսպես մտքերը հնչում ասում են, այ եթե մենք ժամանակին այդ, չգիտեմ, 7 շրջանները տված լինեինք եւ այլն, հիմա այս չլինի, բայց մոռանում են, որ այդ ամբողջ առաջարկները տարբեր ձևերով հնչել է, բան, պարզապես դրա դիմաց մենք ինչ որ մի բան պիտի ստանայինք, չէ՞, չէին կարող հենց այնպես տալ։ Եվ խնդիրն այն է, որ Ադրբեջանը միշտ է հրաժարվել որևէ կարգավիճակի մասին խոսելուց, քննարկելուց, նրա առավելագույնը որ նա պատրաստ է եղել, դա որոշակի կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այսինքն դա մի բան էր, որ այդ բնականա հաշտվել, համակերպվել որևէ մեկը չէին կարող, այնպես որ այստեղ ասած ոչ կառուցողական դիրքորոշումը մեզանից չի եղել Հայաստանը մշտապես դա փորձել է իրականացնել, պարզապես պիտի ընդունենք եւ դրա մասին վերահաստատեց ըստ էության Էրդողանը, որ նրանք 3 նախապայման ունեին, այդ 3 նախապայմաններին հավատարիմ են մնացել եւ շարունակում են։ Առաջին նախապայմանը դա հրաժարում ցեղասպանության հարցը առաջ մղելուց, երկրորդ հրաժարում որևէ տեսակի պահանջներից Թուրքիայի նկատմամբ եւ երրորդ Արցախի հարցի լուծում ըստ Ադրբեջանի, այսպես ասած, ցանկությունների։ Հիմա երրորդը կարծեք թե լուծվել է, դրա համար ներկայ իշխանությունները կարծում են նաև առաջի երկուսը եւս կկարողանան իրականացնել եւ այդ երազած անհասկանալի այդ ճանապարհները կբացվեն, բայց ելի եմ կրկնում։ Այսինքն մենք Թուրքիայից տարեկան 300 միլիոն դոլարի ապրանք ենք ներմուծում ենք վերջի պաշտոնական տվյալները հիմա չգիտեմ, եւ դրա ընդամենը 1%-ի չափ 3 միլիոնի չափ էինք արտահանում։ Ուրեմն խնդիրը ճանապարհները չէր, այլ խնդիրը այն էր, որ մենք առանձնապես արտահանելու բան չունեինք Թուրքիա, հիմա էլ չունենք, հիմա ավելի պակաս։ Եվ մտածել, որ եթե դու տանը դռները բացում ես, դա քեզ բերելու է բարեկեցություն, այդպես չէ։ Կամ արդյոք այդ բարեկեցության գինը ինչ է լինելու, որտեղ հասկանալի է մեր տնտեսությունը չի կարող դիմանալ թուրքական տնտեսության մրցակցությանը, Թուրքիան այսօր վերելքի վրա է, իսկ մեզ մոտ հակառակը, ես բառացիորեն այսօր լուր կարդացի, որ Նյու Յորքում Էրդողանը իր առաջիկա այցի ժամանակ վեհաժողովի պիտի բացի 36 հարկանի կոչվում է Թուրքևի սենտեր, այսինքն թուրքական կենտրոն, որը պիտի թուրքական մշակույթի եւ տնտեսության, այսպես ասած, դարպասները լինեն Նյու Յորքի մեջ, դուք պատկերացնեք, չէ՞, դրա ազդեցությունը ինչ կլինի, 36 հարկ, եւ հետաքրքիր է, որ վերնագիրենց Թուրքավի եւ ոչ թե Turkish-ը կամ Turkey, որտեղ անգլերենում Turkey նաեւ հնդուհավին են ասում, շատերը կհասկանային որպես հնդուհավի կենտրոն, որ լիներ ասենք բան, Turkey Center, դա Թուրքավի, այսինքն ասածս այն է, իրենք ամեն մանրամասներն են այսօր հաշվի առնում, բավականին այսօր Թուրքիան առաջընթացի մեջ է, ու մենք տեսնում ենք եւ այդ իր ազդեցության ուժեղացումը Միացյալ Նահանգների եւ համաշխարհային, ասենք, տնտեսական եւ քաղաքական կենտրոնից մեկում Նյու Յորքում, այս համար լրացուցիչ խնդիրներ է ստեղծելու այն դեպքում, երբ որ մեր իշխանությունները անգամ փորձ չի անում իրեն մեկնած ձեռքը սեղմելու եւ ինչ որ հարաբերություններ զարգացնելու, որպեսզի բազմազան հնարավորություններ մեզ համար ստեղծեն եւ մենք միակողմանի կախվածության մեջ չլինենք միայն մեր հյուսիսային հարևանից։ Գիտեք, ես պիտի ասեմ, որ քանի որ դուք ներկայացնում եք ազգային ժողովրդավարական բևեռը, հատկապես վերջին շրջանում բավականին այսպես բարձրացել է վարկանիշը
այն կառույցի, որ ինչը դուք այսօր ներկայացնում եք նաև, եւ մարդիկ հետաքրքրում են թե ազգային ժողովրդավարական բևեռը ինչ հետաքրքիր նախագծեր, ծրագրեր ունի, մասնավորապես հոկտեմբերին դուք պատրաստում եք ձեր հերթական ակցիան։ Միգուցե փորձենք բացել փակագծը։ Այո, հոկտեմբեր 1-ին երեկոյան 6:30-ին Ազատության հրապարակում մենք հրավիրել ենք հանրահավաք Քայլերթ, որով մենք վերսկսում ենք մեր պայքարի նաև այդ ձևը, այսինքն հրապարակային պայքարը, որտեղ մենք կներկայացնենք մեր շատ մոտեցումները տարբեր հարցերի նկատմամբ եւ դա կարծում եմ պարբերական բնույթ է ունենալու հանրահավաքներն ու քայլերթերը, որտեղ ցավոք սրտի իրականությունը մնում է այն, որ շատ քիչ հեռուստա ընկերություններ են եւ այդ հարցով մենք ձեզանից շնորհակալ ենք իրենց եթերը տրամադրում, որովհետեւ մենք հասարակության հետ կարողանանք շփվել եւ այդ հանրահավաքները դրանցից մեկն են հնարավորության բացի այդ մենք ընդհանրապես կարծում ենք որ հասարակությունը հիմա իրավունք չունի պարզապես տանը նստելու ինքը պիտի դուրս գա հրապարակ, պիտի դուրս գա փողոց եւ ուղակի ժողովրդավարության ճանապարհով, այն է իր կամքը, պարտադրի իշխանությունները, որտեղ որևէ իշխանություն իրավունք չունի առանց ժողովրդից դրա վերաբերյալ հատուկ լիազորություններ ստանալու որոշի պետության, տարածքի կամ սահմանի հարցը։ Դա իմիջիալոց ամրագրված է Հայաստանի Հանրապետության հանրահավաքների մասին սահմանադրական օրենքում, դա 4-րդ կետն է, որտեղ հստակ գրած է, որ Հանրապետության Հայաստանի Հանրապետության տարածքին վերաբերող հարցերը պիտի լուծվեն համապետական հանրաքվեների միջոցով։ Այսինքն որևէ իշխանություն չի կարող իրավունք չունի, եթե ինքը օրինական է գործում, ասելու, որ ես ինչ որ այսօր իշխող ուժեմ կամ ես քվեմ ստացել դա չէ, բայց մենք չենք տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը հակառակ իր տված խոստումներին, որ ինքը ասել էր որևէ բան առանց ժողովրդի հետ խորհրդակցելու չեմ անի, ինքը անում է եւ չի կարելի իմ կարծիքով ենթադրյալ, սա ուզում եմ շեշտել, ենթադրյալ օգուտների համար զոհաբերել մեր անցյալը եւ մեր ապագան, որտեղ այստեղ կա մեկ այլ վտանգավոր բան։ Նրանք ովքեր ուսումնասիրել են Թուրքիան, թուրքական դիվանագիտություն, պատմություն, ես հարևելակետ եմ, բավականին, այսպես ասած, մոտից եմ դրան ծանոթ եւ շփվել եմ շատ թուրք դիվանագետների հետ։ Իդեպ տարբեր բանակցությունների, համաժողովների եմ մասնակցել, ցանկացած զիջում Թուրքիայի կողմից դա անցալվում է որպես թուլության նշան եւ նա ավելի ու ավելի են իրենց պահանջները խորացնելու։ Եթե ներկայ իշխանությունները կարծում են, որ բավարարելով այդ 3 կետերը դրանով թուրքերը կբավարարվեն, սխալվում են։ Այդ 3 կետերի մեջ այնպիսի մանրամասներ են իրանք հետագայում լցնելու, այնպիսի ուրիշ պահանջներ ա գալու, որ ի վերջո մենք չենք կարողանա կատարել եւ ի վերջո իրանք մեզ են մեղադրում, ինչպես եղել է բազմաթիվ անգամներ։ Այո, եւ իհարկե դուք տեղյակ եք, որ ինչպես նույնիսկ այսօրվա մեր ազգային ժողովում տեղ զբաղեցնող անդիմադիր ուժերի որոշ ներկայացուցիչներ են ասում, իրենք փորձելու են պայքարը հանել փողոց, ազգային ժողովի պատերից դուրս, որպեսզի մարդիկ կարողանան ընդվզել այս իշխանությունների դեմ եւ իրենք էլ ակտիվորեն մասնակցելու են։ Չնայած կա նաեւ այն կարծիքը, որ այսօրվա խորհրդարանական ընդդիմությունն էլ կարծես հաշտվել է ներկա իրավիճակի հետ եւ գիտեք հարցը միայն հաշտվելը չի, հարցը հետեւյալն է։ Եթե խորհրդարանական ընդդիմությունը առաջարկում է նույն բանը, ինչ որ իշխանություն, ինչն է դրանց տարբերությունը։ Այսինքն ժողովուրդը ժամանակին գնաց Նիկոլ Փաշինյանի հետևից, որտեղ Նիկոլ Փաշինյանը ուրիշ բան էր խոստանում։ Հիմա այսպես ասած նախկիները, որոնք ներկա են դարել, իրանք նույնն են ասում։ Իրանք էլի ասում են, հա այ դու չես կարողանում Մոսկվայի հետ լեզու գտնես, մենք կգնանք եւ լեզու կգտնենք, չեք կարող։ Այսօր Ռուսաստանի շահերը չի համապատասխանում Հայաստանի շահերին։ Այսօր Ռուսաստանի համար Թուրքիան, Ադրբեջանը շատ ավելի կարևոր են։ Այսօր մեր անվտանգության համակարգի միջուկը, որը Ռուսաստանն էր, փափկել է, դա կակուղ մի բան է, դրա շուրջը դու չես կարող կառուցես որևէ անվտանգության համակարգ, ուրեմն դու նոր բաներ պետք է ունենաս։ Ազգային ժողովրդական բևեռը հստակորեն նոր ծրագիր առաջարկում, սա է տարբերությունը։ Հարցը փողոց դուրս գալը չի, փողոց բոլորն էլ ասենք դուրս են եկել, դուրս պիտի գան, բայց
100-րդ անգամ անել նույն բանը եւ ակնկալել, այսինքն իր այդ նույն քաղաքականությունը կրկնելով ակնկալել այլ արդյունքներ չի լինելու, այսինքն ի վերջո նաեւ չպետք է մոռանանք, որ այս խորհրդարանական երկու ուժերն էլ իրենց մեղքի մեծ բաժին ունեն այսօրվա վիճակի։ Ի վերջո, այո, մենք իրավացիորեն Նիկոլ Փաշինյանի իշխանությանը մեղադրում ենք, որ նա 3 տարվա ընթացքում չկարողացավ վիճակը շտկել, օրինակ նույն բանակի առումով, բայց խնդիրն այն է, որ այդ վիճակը ինչու պետք է այնպես լիներ, որ այսօր շտկելու կարիք լիներ, չէ։ Ի վերջո, այդ որ բանակը չդիմացավ եւ շատ տեղերում բացակայում էին երկրորդ, երրորդ պաշտպանական գծեր, շատ բաներ թղթի վրա կային, իրականության մեջ չկային, բայց այդ թղթի վրա պիտի լինեին 10 տարի առաջ, 15 տարի առաջ, չէ, այդ ամբողջը եղել է, այդ գումարները ծախսվել են, այդ զինատեսակները գնվել են ժամանակին, այսօր պարզվում է, որ դրանք կիսամաշ ինչ-որ բաներ են եղել եւ կամ նույն, այսինքն գեներալներից շատերը, որոնք այսպես հերոսացված են եւ ամեն մեկը դարել է մի կալվածատեր, պարզվեց, որ իրանք որպես մասնագետ եւ որպես զինվորական մեծ մասամբ խոսքը ղեկավարող օղակի մասին է, բավականին թույլ է եղել եւ տարբեր համակարգեր չեն աշխատել։ Հերթական անգամ մենք տեսանք, որ խնդիրը զինվորի մեջ չէ, զինվորը հերոսաբար մարտնչեց եւ ինչ որտեղ ես կարծում եմ, որ այդ ներքևի օղակներ, որ թույլ չտվեց օրինակի համար Ադրբեջանին գրավելու քարավաճառը կամ այսինքն Լաչինը, բայց մենք տեսանք, որ դա զենքով չստացվեց, բայց դիվանագիտության միջոցով մի ստորագրությամբ ցավոք սրտի մեր ղեկավարությունը հանձնեց։ Այո, եւ գիտեք, կուզենայի նաեւ անդրադառնանք վերջին շրջանում ավելի այսպես շարքվող արտախորհրդանական ուժերի ակտիվացմանը իբր իշխանությունների հետ նրանք ընդհանուր լեզու են գտել, այստեղ արդեն կան դրական ազդակներ, թե իշխանության կողմից, թե արտախորհրդարանական որոշ ուժերի կողմից։ Դուք այդ ուժերի, ինչպես ասում են, միացյալ ծրագրին չեք մասնակցում։ Չէ, որովհետև ցանկացած հավաքի հանդիպման մասնակցելը պիտի իմաստ ունենա։ Այո, Նիկոլ Փաշինյանը մեզ էլ ազգային ժողովրդական բևեռին եւս հրավեր էր ուղարկել հանդիպելու, մենք չընդունեցինք, 1-2-ը չեն ընդունել, 5-6-ը ընդունել են, գնացել են։ Եվ ինչ տվեց այդ հանդիպումը։ Մենք գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մեկի ասածը բանի տեղ չի դնելու։ Ինքը ոնց որոշել այդպես էլ անում, պարզապես ինքը սիրուն ծխած ածկույթ է ապահովում, որպեսզի ասի, որ տեսեք, վաղը միսօր, երբ որ ինքը Թուրքիայի հետ փաստաթղթեր է ստորագրելու, ասի չէ կներեք, ես միայնակ չեմ եղել։ Կթվի մի շարք կուսակցությունների անուններ, ճիշտ է, դրանք փոքրաթիվ կուսակցություններ են, բայց ամեն դեպքում ցանկի մեջ կասի ես իրենց հետ խորհրդակցել եմ եւ որևէ մեկը չի առարկել եւ այլն, թե վստահ եմ, որ առարկողները լեղած կլինեն, բայց ինքը ասելու է չեն առարկել եւ այլն, այսինքն մենք նպատակահարմար չգտանք եւ այո, այսօր արդյունքը ցույց տալի, որ մեր որոշումը ճիշտ էր, որովհետեւ հանդիպումը ի սկզբանե ակնհայտ ոչ արդյունավետ արդյունքով անիմաստ է։ Հասկանալի է, բայց տեսեք, այն ուժերը, այն արտախորհրդարանական ուժերը, որոնք չընդունեցին այդ առաջարկը, չգնացին հանդիպման, միթե հնարավոր չէ, որ նրանք այս անգամ միավորվեն, ավելի միասնական գործեն։ Չէ, հնարավոր չէ, որովհետև եթե հնարավորներ վաղուց կմիավորվեին։ Հնարավոր չէ, որովհետև կան էական, այսինքն տարբերություններ մեկ, քաղաքական մոտեցումների հարցը, օրինակ արտախորհրդարանական ուժ կա, որ գտնում է, որ Հայաստանը պիտի դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը չի կարող դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, որովհետև այդտեղ Թուրքիան վետո կդնի մեկ, մենք ունենք Ռուսաստանի նման հարևան ոչ սահմանակից, Իրանի նման հարևան սահմանակից, որոնք կտրուկ դրան դեմ են լինելու եւ դրա համար, այսինքն պետքա բոլոր անդամներին ատել կոնսենսուս, որը չենք կարող։ Հետևաբար դնել խնդիր, որը անիրականանալի է, դա նշանակում է ժամավաճառություն է եւ խաբեություն։ Դրա համար մենք հանդես ենք գալի Միացյալ Նահանգների հետ ՆԱՏՕ-ի ոչ անդամ դաշնակցի կարգավիճակ ստանալու, որը երկկողմ դաշտում է, որը շատ ավելի հեշտ է հասնել
Եվ դա արում է Սենատի կողմից, Սենատն է շնորհում, իսկ մենք Սենատում ունենք որոշակի ավելի մեծ ազդեցություն, մենք ասել նկատեմ հայերն ընդհանրապես, այնտեղ տարբեր հանձնաժողովներ կան եւ այլն, այսինքն սա շատ կարեւոր ստրատեգիական մոտեցումների հարց է, կամ այսինքն եթե կան արտախորհրդարանական ուժեր, որոնք ուղղակիորեն ֆինանսավորվում են Ռուսաստանի կողմից, բնականաբար մենք չենք կարող նրանց հետ գնանք համագործակցության, երբ որ մենք գտնում ենք, որ Հայաստանի խնդիրներից մեկը հենց ռուսական գաղութային համակարգն է։ Ես այստեղ ուզում եմ միանշանակ շեշտել, որ խոսքը գաղութային համակարգի մասին է եւ ոչ թե ասենք ռուս ժողովրդի եւ այլն, երբ որ անընդհատ փորձում են ներկայացնել, ասել հակառուս եք, չհասկացանք, այդ ֆրանսիական, բրիտանական գաղութները, որոնք ապագաղութանում էին, պայքարում էին իրենց ազատության համար, ուրեմն հակաֆրանսիական ու հակաբրիտանական են, ոչ իրանք պայքարում էին այդ վարչակարգի դեմ եւ այդ կառավարման դեմ, մենք էլ ենք դրա դեմ պայքարում։ Իդեմ պիտի ասեմ, որ Ռուսաստանի շատ հենց բուն Ռուսաստանի շատ հենց ռուսաբնակ շրջաններ իրենք եւս գաղութացված վիճակում են։ Այսինքն ինչ նկատի ունեմ, երբ որ այդտեղի Ռուսաստանի կենտրոնը շահագործում է տեղական հումքը, տեղական հնարավորությունները, բայց այդ ծաղկունքն ու բարեկեցությունը գնում է 1-2 կենտրոնական քաղաքի համար, իսկ ռուս ժողովուրդը մեծ մասամբ ապրում է բավականին ոչ նախանձելի վիճակում։ Հետևաբար մեր քաղաքականությունը բնականաբար առաջին հերթին ուղղված է Հայաստանի անվտանգության եւ բարեկեցության ապահովմանը, բոլորի հետ մենք պատրաստ ենք ունենալ ազնիվ իրավահավասար դաշնակցային հարաբերություններ, բայց մենք դրա համար պիտի նաև զգանք նման քայլեր այլ երկրների կողմից։ Այո, դե հասկանալի է։ Դե էլ չեմ ուզում խորանանք անկախության 30-րդ տարիցին նվիրված թեման, գուցե այսօր այդքան էլ արդիական չէ, որովհետև հասկանալի պատճառներ կան, բայց այնուամենայնիվ նշվեց այդ տարելիցը նույնպես, հուսանք, որ առաջիկայում ինչ-որ բաներ կփոխվեն։ Հուսանք եւ այստեղ էլ շատ հետաքրքիր է, որ օրինակի համար մեր հարևան Ադրբեջանը համարում է, որ 91 թվին վերակերտել է իր պետականությունը, իսկ մենք չգիտես ինչի մտածում ենք, որ մինչև 30 տարի առաջ որևէ պետություն չենք ունեցել, այնինչ ի տարբերություն նույն Ադրբեջանի Հայաստանի առաջին հանրապետություն շատ ավելի ճանաչված ա եղել շատ երկրների կողմից, այդ թվում Միացյալ Նահանգների կողմից, որը չճանաչեց ոչ Վրաստանի, ոչ Ադրբեջանի անկախությունը եւ այլն։ Գիտեք, մենք հաճախ զիջում ենք մեր դիրքերը եւ դրա հետևանքով կորցնում ենք մեր ազդեցությունը։ Օրինակ շատ կարեւոր է, որ մենք պիտի խոսենք ոչ թե 30-ամյա պետականության մասին, այլ 30-ամյա վերականգնման մասին մեր պետականության, մենք աշխարհի հնագույն պետականություն կերտողներից, եթե խոսքը Հայաստանի Հանրապետության մասին է, որպես այդպիսին, այսինքն հանրապետական կառավարում, մենք դա ունեցել ենք հռչակված 1918-ին եւ որը ճանաչվել է միջազգայինորեն 1920-ի հունվարից սկսած։ Եվ շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք հյուրընկալել ենք քաղաքագետ ազգային ժողովրդավարական բևեռը ներկայացնող Միրաշալյան Զանազանության մեր ծրագրի լավագույն բարեկամներից մեկին քաղաքագետ Արա Պապյանին այսօր այսքանը ցտեսություն